Այսինքն, լավ, գաղտնիք էլ չի, ձեր Նիկոլ Փաշինյանն ասել, որ ինքն է պետությունը, կառավարությունը, ամեն ինչը, դրա համար այդ նույնականացման արդյունքում մեր ցանկացած քննադատություն թվում է կամ առնվազն իմիտացիա եք անում, որ սա պետության դեմ է։ Լսեք, քաղաքական մեծամասնություն, դուք եք պետության տերը, որ պետության, որ հանրապետության, դուք եք տերը երրորդ հանրապետության, թե ինչպես էստեղ ասեցիք, չորրորդ հանրապետության։ Երրորդ հանրապետությունից դուք հրաժարվում եք։ Դուք ամբողջությամբ փորձում եք ձերբազատվել երրորդ հանրապետությունից, որովհետև այդ երրորդ հանրապետությունը լրիվ արժեքային համակարգով է։ Դուք այդ երրորդ հանրապետությունից, Արցախից հրաժարվելով, պատասխանատվությունից խուսափելու ձևը գտնում եք չորրորդ հանրապետություն հռչակելու։ Ու պատահական չի, որ առաջիկայում էլ այդ երրորդ հանրապետությունից հրաժարվելու տակտիկայի մեջ է լինելու Սահմանադրության նոր նախագիծը, որտեղ հրաժարվելու է արդեն Հայաստանի անկախության հռչակագրից, Քոչարյան Անդրանիկների մասնակցությամբ, Մելքոնյան Գագիկների մասնակցությամբ, ոնց որ միլիոնավոր մեր բոլորի մասնակցությամբ ընդունված Հայաստանի անկախության հռչակագրից։ Դուք ասում եք պետականություն եւ ինքնիշխանություն։ Այդ մենք դեմ էինք, դուք կողմ էիք, հա՞։ Որ ինքնիշխանության, որի գոյության առհավատչյան համարում եք Միացյալ Նահանգների 99 տարով ներդրումային ծրագիրը, որ ինքնիշխանության, Ամերիկայի ու Ռուսաստանի դրոշները Հայաստանի տարբեր հատվածներում տնկելով, այս տարիներին համարելով, որ դրանով պաշտպանված են, դիմում եմ պարոն Հակոբ Հակոբյանին, որ ինքնիշխանությունն եք դուք երազում, պարոն Հակոբ Հակոբյան, մի ինքնիշխանություն, որի ղեկավարը Նախիջևանի փոխարեն սկսի գործածել Նախճևանը, այդ նույնիսկ մեր ու ձեր ապրած ոչ ինքնիշխան սովետի տարիներին մեկի ուղեղի ծայրով չէր անցնի Նախիջևանը Նախճևան ասել։